Երկչուհի Սյուզի Մելիքյանը հերթական անգամ կրկոց ստորիները հրապարակել, ցույց տալով իր մարզված մարմինն ու կլորիկացած բարեմասնությունները։ Հավելենք, որ ավելի վաղ Սթարնյուզն արդեն տեղեկացրել էր, որ վերջին տարիներին Սյուզի Մելիքյանը բավական пассив է։ Նա գրեթե նոր երգեր չի ներկայացնում, հարցազրույցների էլ չի մասնակցում։ Փոխարեն Instagram-յան էջում նա նոր հրապարակումներով է ներկայանում։ Առաջարկում ենք դիտել վերջին հրապարակումները եւ մի քանի այլ լուսանկար։